Բալյուս Ժորժյան Ձերետա Դավոն այսօր ես ձեր համար նկարում եմ կայֆոտ վիդեո, որի ընթացքում ես թվարկե միջեր ենք անելու։ Այս մի վիդեո ընթացքում ես ասում եմ 2000 ալմաս, նետի վերջում փակագծերը կբացվի էտի, ինչ ակի մեջ են ինձ ձևի էլի ջոգիկ։ Բացի դրանից այսօր ես ցույց եմ տալու իմ նոր ռուբրիկան, որը տեղի ունենում ուլտիմատումում և լոլը այդ ռուբրիկայի անունը։ Բացի դրանից Ժորժյան բաժարթակրեք, որտեվ այսօր ձայնայինով, այսինքն զվուկով թազա վիդեո է դուրս գալու, ես պրավերկա եմ անցնում հոկտեմբերյան կլան։ Հոկտեմբերյան կլանում հիմա տեղ չկա, բայց քանի որ ես կոմնատեն արագ եմ ծախսում եմ, դրա համար ես ասել եմ իրանց հոկտեմբերյան տղերքին, ասել եմ, որ այսօր անցնեմ, բայց մի քրորից ասել ինչ որ տեղ ալնելու, որ տեղ լինի մի անգամ ինձ մցնել են, պետք է 4 օրին ենք խաղալու, 4 օրինից 2-ը պետք է բան ռետկի գլուխ են, որ գլուխ գնա, ու պլյուս դրան նա պաբետ ենք խաղում ու պտի կրեմ, որ անցնեմ հոկտեմբերյան կլան, իստումը հավես կլինի ու կոմերում գրեք, թե ինչ երկի ներքո կուզենա գրեք, միջև այդ վիդյոն ես տեղադրեմ, այսօր կամ վաղը, իսկ մինչ այդ ես արդեն մտնում եմ ուլտիմատում, այս ռուբրիկայի անունը ես դրել եմ լոլ, սրա իմաստենա, որ ես պետք ունենամ IAS էմոցիան ու IAS, ես 4 օին գնում եմ կավչունի, զենք առում է թե չի առում, կավչունի բոտա թե բոչի, պրո խաղացողա, չի գիտեմ կավչունի թե հետը կանամ խաղամ թե չէ, գնում եմ կանգնում եմ, սկսում եմ այնքան լոլ անել, միջև հունիս դուրս գայինի, 4 օին ես անպայման լոլ եմ անելու իրան, ըհն, ինձ թվում է բոտա, 4 օին ես լոլ եմ անելու, 4 օինից հետո սկսել եմ այսպես լոլ եմ անելու իրան, 4 օին, այսպես սկսել եմ լոլ անել, հետո 4 օինից հետո ես արդեն բան եմ անելու, սկսել եմ խփել, ամեն խփելուց հետո անում եմ սենց այս էմոցիան։ Այդ այն ռուբրիկայի իմաստն, ինձ թվում է բոլորիդ կհետաքրքրի, դրա համար լայք դրեք, բաժանորդագրվեք կանալին, արի ասեմ։ Լոլ եմ անում, վսյո։ Լոլ։ Ապչունի, որ ֆոնիտ ներքո է ամեն դեպս, ես ինը լոլ եմ անում։ Ժողջա, սպասում եմ ինչև իրա ձևերով ինձ իբր կանախփի, էլ որ գխեցես մենակ տոշկով կանախփի, բայց այս էմոցիաների վաղ գլուխ չի կպնում բաբշը։ Ինչ հապս կլնեմ մետ գխեց ձելով կտխփի։ Հանում դեպաս ես լոլ եմ անում, կապչունի ինչ է լեղավ, զունակը գա, չի գա, ես լոլ եմ անում։ Այ ես ասի պահեմ վսյո Ժորժյան, հիմա ասում ենք առաջ միս լոլնա սեն կծում ենք, լավ այկեք զենքերը վավշը կծենք, միշտ են մենք կծենք ենք վսյո, նայք վուլ բանա մի վարկ են բրոնի շլեմ էլ կծեմ, ուր իրա համար հեշ լինի եմ խթելը, գինաս լոլը արժի, առ ոչ չեմ սիրում ժողած խոսքի սեր ստուֆտություններ, դա եկել ես մտես արա խաղա էլի, չեն թողում միատ նորմալ ռուբրիկա մտածենք, ազիվ մտածել ենք անենք, լավ Ժորժյան եկեք միատ էլ մտնեմ ու միասնեմ ես, ըհը Ժորժյան ազիվ ինձ թվում է նորմալ խաղացող, ահա վսյո գնացեք նախ տենանք ուրա ենք, վսյո իշնում ենք այստեղ ու գնաս լոլ ենք անում, միարա լոլ արա, ոչ իմ չեմ անում, թող խաղում է խաղա, այսինք իմ համար կանգնած լոլ եմ անում, ըհը առաջին օինը տարավ, անցնում ենք մյուս օինի ընթացքում, մյուս օինը ապրեսում, ժողովուրդ չենք մոռանում լայքի դրեք, բաժանորդագրվեք, որտեղ այսօր շատ ունեմ վիդեո լինելու, որ բեսամ քանի օրա ես սպասել եմ այս վիդեոյին, որը որ պետք է դուրս գա, բացի նա ձեր ծախսել եմ 2000 ալմաս, դրան այնքան որ ուրախ չեմ, ինչքան որ հոկտեմբերյան կլանում պետքա պրավեր կանցնեմ, այդան եմ ուրախ, այն որ նասրուկ են այնքան եմ բանալել ու գորից վեկալել եմ նասրուկա, ու այդ նասրուկով սկսել եմ այնքան խաղալ, միջև դզվի այդ նասրուկին, ու հիմա այն որ ինչ էր ին 10-ից 9 հաստատ գլուխա գնալու ժողած, ես որ մենք սպասենք դնենք ինչ զենքա ինքը վեկալելու, ես եմ առնում, ես զենք չեմ առնում, սպասում եմ միջև այնքան ինքը գա, ես տեղից կետամ առաջ կենտրոնում կտանգնում կսկսեմ լոն անել, թող ինչ ուրում է անի, դենանք ինչ կստասվի կլանը պրավերկ են, ուրա,
Լավ, այստեղ կանգնեցեք լուլանել։ Շո։ Ես իրա պավասկից գրացի, որ դրապավիկով ինքը լավ հաղում է, դրա համար ես զգուշ պետք լինեմ։ Շո, ժողովս, ահան, ես պատրաստ եմ, գնացինք։ Հա, մոռացակ, ասեմ, ժող ջան, ես այդ հոկտեմբեր են կլանի պրավերքես, սարքել եմ ընես սիրուն քիլելով կավչուն իրանք է խունթե ես, սարքել եմ, ու դրա համար դուք պետք է գրեք կոմերում իսկ երկ, ծանկանեք իսկ երկին երկու, ումը շատ եղավ, ում գրաստերը համովատը որ համել հանգիր հետ կարող է բրնի խպելու ու նսկան է, որ բրնի ոշում ժող ջան, արդյունքը դու կտենակ ձեր էքրաններին էսօր կամ վաղը։ Գնացիք այսի խաղալու, այսի խաղալու ենք, ես լասի լուր պտի արդնում։ Չշկենք անում, այս դվրապավիկով մի տեսը գլուղ չի հետում ապս, ակոտի թուլը։ Հանա, զաժեմ չիք լակոտ խոսկի, լավ, ժող ջան, ինչ ասեմ սնան։ Լավ, ժողս, չի ստասվեց ես ռուբրիկան մեր մոտ, բայց մի տեսակ դուք իմ աստա ասկացեք էլ է, մի օր կստասվի ինձ թվումա մոտս։ Եկե կանցնենք, որտև անհամբեր եմ, եկեք անմազներ ծախսելու վիդյո մի անգամ ես միացնենք ուրեմ են։ Սյո ժողջ, նեսա մի անումա։ Ահա ժողս, այտան են, ոնց ասեմ են ամենասպասված պահունեմ են։ Ես խաղի մեջ, մորտալ կոմբատ խաղի մեջ, 200 դուրշ են, արջի Free Fire-ի համապատասխան 2000 ալմազ։ Ուրեմ են ես ես կնժամնակ հավակում էի, ծախսում էի, կծում էի, խաղում էի, սենց մաններին կանում ժողս, որ հավակեի ու ծախսեի այս սիրա վրա, ես ես 450-ից մեկը ծախսել եմ ես կարլետի վրա, ես թույն բանա տվել, ու սիրահարներին համար դրա մեր կպցնում են Free Fire-ը, որ կեսը նայել ես գոնը միջև աշն ենք, ընես որ բացում ենք արդեն մեր 200 այս սկորպյոնը որտա է, այս լավ կլնի, գնա ժողս տենակ իշ կտա մեզ, վալա դու գնաց, պրապոսիս վսյո չեմ անի, այս գնաց, այյո, սկորպյոն, իշտ վես զովս, զովս իրով սկորպյոնի տոս, դզեց խոսկի, շատ լով էր, թույն ա սկորպյոնը, եկեք մտնենք հիմա մեր կալեքսյան դզեմ, իզմինի ծենը, չի գիտեմ ու տեղը դնեմ ես իխոսկի սկորպյանը, ուրա, սկորպյանը, տոսնը ութը տոգոս, այս կամանդով եկեք, խաղանք, մեզ սրավրա դնում եմ ինչ ուրեմ են, դնում եմ կուլավի, հետո դնում եմ ստեղ ինչ եմ դնում, այսի եմ դնում ժողաս եկել այսի, սյո, սկորպյանի վրա սրանք դրեցինք ուրեմ ընը, հլո չենք զորցնում, այսի ենք զորասնում, նավ եկեք երկուսել է, որ այսի է զորասնենք, այն սյո,
Գնացեմ նույնն է, արա։ Ես ինչքան եմ ուզում։ 50,000 Քզորցն եք լավ, ինչ որոց։ Գնաց, 21%։ Շատ լավ է։ Ես էլ զորացնենք, ու մտնենք խաղ, խանզում։ Ուր թույն էր, բոմբեց։ Ես ամթը զոր սաստավ։ Սյո լավ գնաց։ Դինակիշ կստասի ժորջը։ Նրանք իշկ ստվաս ու ժողջա։ Ու մի վարք եմ, մի ակլավ ուժեր ես հավաք եմ, նոր։ Ոյ, գնաց։ Պայ։ Նյալա, համ պալես հարա պախ եմ պախպումը։ Գնա։ Լավ ժողը ջան, եկեք այսքանով ավարտենք մեր վիդյոն, ձեր հետ էր Դավոն, այսօր բաժանորդագրվեք, լայքեր դրեք, որտև այսօր բրավերքի վիդյոն կգցենք, այսօր ժողոս սպասենք այնպեմ այդ վիդյոն, հաջողություն բոլորին, տեսություն։